Բարև ձեզ սիրելի ընկերներ։ Շնորհակալ եմ շատ, որ միանում եք։ Ինստամամայի եթերում այսօր խոսելու ենք Մերի Ներսիսյանի հետ, վստահ եմ բոլորդ շատ լավ Մերիին ճանաչում եք։ Հմեկի հաղորդավարուհի, բազմազավակ մայրիկ, ամեն ինչ հասցնող կին, մի խոսքով մարդ, ով արժանի է իրացմունքի եւ վստահ արժանի է, որ մենք իր մասին եւ իր հետ խոսենք։ Ինչ է ուզում ձեզ ասել նախքան Մերին մեզ կմիանա, կպատրաստվի եւ այլն։ Ուզում եմ ասել, որ Ինստամամայի հյուր որպես ես պատրաստվում եմ հրավիրել շատ հետաքրքիր մարդկանց, իսկապես մայրիկների, մասնագետների, ովքեր ում հետ զրույցները ձեզ վստահ եմ, որ շատ բոլորիդ կհետաքրքրեն։ Բայց կան մարդիկ, իսկապես որոնք հայտնի են եւ այսպես public մարդիկ են, այսպես ասած, հասարակական որոշակի վայելող հարգանք, բայց մեր ֆորմատին համապատասխան չեն։ Ինչու, որովհետև ես միշտ ասել եմ բոլոր հաղորդումների ընթացքում եւ հիմա էլ կարող եմ ասել, որ հիմնականում ես շեշտադրում եմ մայրությունն ու կանացիությունը։ Իսկ մարդիկ, ովքեր որ էլի մայրիկ են եւ շատ լավ կանայք են եւ այլն, բայց ավելի այսպես ընկած են իրենց աշխատանքային հորձանուտի մեջ եւ քիչ են խոսում կամ հարկ չեն համարում խոսել իրենց ընտանիքներից կամ երեխաներից, կարևորությունից այդ ամեն ինչի եւ այլն, ես իրենց հրավիրել ուղղակի չեմ կարող։ Ինչ շատ անգամ նշում են մարդկանց, որ Նայնե ջան, սրան, նրան, մյուսին, երրորդին, ես ուղղակի շատ ուզում եմ ձեր ցանկությունները կատարել, բայց ուզում եմ ասել, որ միշտ չի, որ դա հնարավոր է, որովհետև մարդիկ պիտի լինեն իսկապես մայրության դերը կարևորող, դրա մասին խոսող եւ դա արժևորող մարդիկ, որպեսզի մենք համապատասխանեն հաղորդման ուրեմն ֆորմատին։ Ես տեսա, որ Մերին մեզ միացավ։ Մերի ջան, սպասում եմ քեզ, որ ինձ ուղարկես request, որպեսզի ես քեզ ընդունեմ եթեր։ Մերին իդեպ հրաշալի օրինակ է այդ ամեն ինչի, որովհետև ելի եմ ասում, մարդ է, ով հասցնում է անել ամեն ինչ, ով հասցնում է եւ մայրիկ լինել, եւ աշխատել, եւ որակյալ կոնտենտ ապահովել, հեռուստա կոնտենտ, եւ նաեւ իր էջերն է շատ որակյալ վարում, մի խոսքով մարդ է, ով ամեն ինչ հասցնում է։ Ահա, Մերի request-ը եկավ, ուստի միանում ենք։ Այսօր ֆիլտր եմ դրել, ձեզ դուր է գալիս, որոշեցի մի քիչ այդպես մի քիչ փոփոխել էլի կադրի որակը։ Instagram-ը շատ գեղեցիկ ֆիլտրեր ունի եւ ես հուսով եմ, որ Մերի, բարև։ Նայնե ջան։ Այնքան եմ կարոտել, չենք հանդիպում, ոչ հեռուստաեթերների ընթացքում, իսկ բոլորիս կյանքը շատ փոխվեց։ Այս իմաստով մեկ-մեկ նեղվում եմ անկեղծ։ Բայց նաև ես միշտ ասում եմ, որ տես այս կորոնավիրուսը ստեղծեց առիթ, որ այսպես հանդիպենք, որովհետև միգուցե եթե այս չլիներ, ոչ դու հասցնեիր, ոչ ես հասցնեի, հատկապես այս վերջին 1-2 տարիների ընթացքում դե միջոցառումների հրավերներ եմ ստանում, հարցազրույց եւ այլն, բայց երեխաներիս հետ գրեթե մեծ մասը մերժում եմ։ Իսկ on-line տարբերակով այդ ուղղակի հրաշք է, տանը նստած կամ նույնիսկ մեքենայի մեջ դու կարողանում ես միանալ, մասնակցել, այսինքն եթե սրան փորձենք այլ կողմից նայել, նայենք, այո, ավելի պոզիտիվ։ Այսօր օգնական մասին էի խոսում, ասում էի, որ պետք է ամեն ինչը փորձենք սարքել on-line-ին համապատասխան։ Այսինքն բաներ կա, իհարկե շփումը, բան անձնական չես կարող դա վերածել on-line-ի դրիվ, բայց պիտի փորձենք, քանի որ չգիտենք մենք մեզ էլ ինչ մարտահրավերներ են սպասվում, կամ այսինքն ինչպիսի խնդիրներ դեռ կարող են թեկուզ այս մարտահրավերի շարունակությունը լինել, ուզում եմ ասել, որ պիտի փորձենք մի քիչ այդ on-line-ի վրա դուրս գալ հարթակ, անքը տեղափոխել, որ կարողանանք մարդկանց հետ մեր կապը շարունակել, թե չէ, այսպես կարող է մեկ էլ զգաս, որ ահագին մարդիկ, ովքեր որ ասելիք ունեն, մեկ էլ մեկն չկա։ Հա, միանշանակ, դե շատ բան է փոխելու, մենք մի 2 տարի հետո սրա արդյունքը կտեսնենք, կարծում եմ, եւ մեր կենսակերպում, տարբեր տեղերում այս իր ազդեցությունը այնուամենայնիվ ես կարծում եմ, որ պատմիր մեզ ինչպես են անցել
կարանտինային օրերը։ Բոլորին վստահ եմ հետաքրքրում է, թե տան մեջ ինչով եք զբաղվում երեխաների հետ, գորը գործի գնում է, չէ՞, բայց այնուամենայնիվ։ Մերսի շատ եղել։ Ահա, սուրճ ստացա իմ նրանցից մեկից, նրան են մեծացել։ Ապրել, դե աղջիկները հրաշք են այդ։ Հա, տղաները կարող է սուրճ բերել, բայց Այլ այս օրերին ես հիմա երևի գիտես, որ տեղափոխվել եմ լուրեր արդեն 1.5 եւ բնականաբար աշխատանքը այնտեղ չդադարեց եւ ոչ մի օր, հակառակը սկսեցինք արտակարգ ռեժիմով աշխատել։ Աշխատանքի տեղում որևէ փոփոխություն չկար, դրա համար ես այդպես շատ տարբերություն չեմ զգացել, բայց շատ բաներ, որ նախկինում անում էինք կամ այս օրերին հատկապես կանեինք, բնականաբար սահմանափակում Բայց պիտի խոստովանեմ, այդ մասին էլ եմ միշտ ասում, որ երեխաներին բակ իջեցնելը, զբոսանքների տանելը, սա մի երկու օր եղավ այն շատ պանիկայի օրեր, վախի օրեր, որ դեռ չգիտես ինչ է կատարվում, դեռ վիրուսին է լավ ծանոթ չես եւ այլ եւ այլ։ Այդ շրջանում տենց մի քանի օր դադար ունեցանք, բայց բակ իջնում ենք, զբոսնում ենք, ուղղակի կանոններին հետևում ենք, հա, երեխաներին բացառում ենք շփումը մարդաշատ տեղերում, եթե անգամ սղարաններ կամ ճոճանակներ, ապա ամբողջությամբ ախտահանում ենք տարածքը, նույնիսկ ծիծաղելի է, բայց դե հիմա պատկերացնում ես մի քանի ամիս առաջ, երբ կորոնավիրուսի մասին խոսք չկար, մի մայրիկ իջներ բակ, հաներ սկսեր ախտահաներ այսպես ճոճանակ։ Մենք կողքից գնայինք Իսկ հիմա բոլորս այդպիսի վիճակում ենք, իսկապես մեկ ես էլ անում եմ ու ասում տեսնես կողքից հետո հասկանում չէ, որ բոլորն էլ այդ նույն թեմայի մեջ են։ Կամ այն որ չես թողնում, ասենք երբ գնում ես խաղահրապարակ, կողքով ես անցնում, երեխաներս ասում են գնանք, սղանք, բալիկներ սիրում են էլի, այդ շփումը ասում չգիտես, չենք կարող, ասենք, հետո մտածում եմ, չգիտեմ, ինչքանով է դա ճիշտ, որ կարելի շփվել ու մի քանի օր առաջ ինձ բռնացրեցի մտքի վրա, որ գնացել էինք սղարան, երեխաներ չկա, հետո մի երկու երեխա եկավ, սկսեցին արագ վազվզել մեր կողքերը, ով մուսարան էսպես կանգնել են ու զարմացած այդ երեխաները, այսինքն այնքան այդ դրսի շփնայ բարեկամների, ընկերների հետ չենք շփվում արդեն քանի ամիս է, ու իրենց համար էլ հա արդեն շփումը երեխաները, այդ գորգորոցները անսովոր են դարձել, բայց հիմա դա է, ոչինչ, չդժգոհենք, չբողոքենք Դժվար է բոլորիս համար, բայց նաև լավ կողմերի մասին ասա, հասցրել ժամանակ անցկացնել երեխաների հետ, ինչի կարիքը կարծում եմ ընթացքում կար եւ չէի հասցնում գործի բերումը։ Ասեմ, որ նորից եմ ասում, գրաֆիկումս փոփոխություններ շատ չեն եղել, նախկինում փառք Աստծո միշտ ասեմ, որ այնքան ուրախ եմ, որ իմ աշխատանքը թույլ է տալիս շատ չկտրվել իրանցից, հա պատմեմ կեսօր, շաբաթվա ընթացքում 5 անգամ կամ մի ամբողջ օր, մյուս օր ամբողջ օրը տանն եմ, այսինքն ես միշտ իրենց հետ եմ, այսպես կարելի է ասել, բայց այս ընթացքում գոնե կարողացանք մեր պապային վայելել մի քիչ, որովհետև ինքը ունեցավ մոտավորապես 1 ամիս եղավ, որ նստեց տանը, եւ դա ուղղակի հրաշք էր բոլորիս համար ու տոներ, ու մենք դրանից միայն օգտվեցինք, երեխաները երկար ժամանակ իրեն չէին տեսել ու այդ առիթը օրինակ օգտագործեցինք, չգիտեմ, եւ գոհ Ոչ ես տեսանկյունից։ Մեր շատ լավ է։ Մերի ջան, դու ունես նաև ֆուդբլոգի նման, պես էջիտ մեջ ուրեմն անդրադառնում ես այդ, չէ՞, պատրաստում ես պես բաղադրատոմսերով ուտելիքներ եւ այլն։ Դա հոբի է քեզ համար, թե ուղղակի տեսնում ես, որ տրենդային է եւ մեկ-մեկ բոլորս էլ դրանով զբաղվում ենք։ Ինչպիսի ուղղություն ես էլի վերցրել, թե կարող է եւ դառնա ինչ որ էջիտ ուղղվածություն։ Ավելի շատ կասեի, որ դա, այո, առաջինը, որ նայում ես միանգամից, ինքը խոհանոց է, հետաքրքիր բաղադրատոմս է, որոնցից կարող են ապրել, բայց իմ մեսիջը ու հաղորդագրությունը այդտեղ բնավ դա չէ, որովհետև այսօր ամենուր են, հա, բոլորն են անում, ու այդ հիասքանչ է, ամենուր են, եւ YouTube-ում, եւ ամենտեղ կարելի է գտնել լավ բաղադրատոմսեր։ Իմ նպատակն է ցույց տալ, որ կենցաղային ցանկացած գործողության մեջ կարելի է ներգրավել երեխաներին։ Ու ոչ Ական չի, հա, որովհետև եթե գաք մեր տուն օրվա ընթացքում հիմա օրինակ րոպեներ առաջ մենք սուրճ էի պատմում ու եկելի հանոսի սեղանին նստած էին, որպեսզի կարողանայինք միասին այդ ամեն ինչը։ Այսինքն Հենց հետ էլ է հնարավոր, որովհետև երբեմն մայրիկներ իրոք չեն հասցնում, հա, ճաշ պատրաստել կենցաղային գործերով, ես փորձում եմ գոնե իրենց ներգրավել, որպեսզի այդ գործընթացը եւ ինձ հետաքրքիր լինի եւ իրենց էլ շատ հետաքրքիր է ու այդպես իրենք շատ խելոք են նաեւ իրենց պահում։ Եվ օգնական չունես, թե այս օրերին թե ընդհանրապես։ Ինչ? Օգնական կա դայակ տանը։
տատիկ ունենք, ով մեն հարցում է օգնում, այդ ուղղակի փրկություն է կարծեմ կնոջ համար, մայրիկս է ինձ նաև շատ օգնում շաբաթ կիրակիները, այսպես իրենցից ազատվում եմ մի քանի ժամով, երբ տանը չեմ, դայակի օգնությանն ենք դիմում, որովհետև իրենց տարիքային տարբերությունը փոքր է եւ դժվար է լինում, զուգահեռ քնում են, զուգահեռ ուտում են, տատիկի համար մի քիչ դժվար է լինում, իսկ բայց տիկա շատ լավ է իհարկե։ Հա, դա շատ օգնություն է։ Պետք է հանգիստ ես։ Ահա։ Մի քիչ պատմի ձեր լուրերի աշխատանքից, այսինքն արտակարգ ռեժիմով աշխատում եք եւ այլն, ինչպես է ընթանում ձեր օրը, կան արդյոք մարդիկ, ովքեր որ հիվանդացել են այս ընթացքում եւ այլն, այսպես ձեր աշխատանքային առօրյայից էլի փոքր։ Այն բնակավարներ, երբ դու կարող ես հանգիստ, հատկապես երբ սկսվեց արդեն դեպքերը շատացան, իսկ մայրիկի համար դու էլ շատ լավ գիտես, ինչքան ավելի էմոցիոնալ ես ամեն ինչ տանում, լրիվ ուրիշ ձև ես, այսինքն աղջիկը կամ կինով երեխա չունի, այս լրիվ ուրիշ է, եւ կային բնակավարներ, որոնք, այսինքն մասնագետները կարող են հանգիստ տանը նստել, չգնալ աշխատանքի լուրերում, դա բացառվում էր, այսինքն չի էլ քննարկվելով կարող է գալ, մի քիչ գրաֆիկ իհարկե թեթևացած, փառք Աստծո, քանի որ անվտանգության կանոնները խստագույնս առաջին օրից այո են մեզ մոտ, մենք դեռ որևէ դեպք չունենք եւ դա Աստված որ չունենանք եւ այդպես այսինքն երբ չեղավ ժամանակ որ եղան օրեր երբ մտածում էինք գուցե արցախուտ վերցնեմ որովհետեւ տանիքիս համար երեխաներիս համար դե պատկերացրեք ինչքան մարդու հետ էինք շփվում բայց հետո հասկացա որ սա մասնագիտություն է եւ եթե դու ընտրել ես ուրեմն դժվար պահին չպիտի թողնես ու հեռանաս սա ճիշտ չէ լինի իմ կարծիքով այդպես շարունակեցինք աշխատել շատ դժվար է հատկապես երբ դու մեկնաբան ես եւ եթերից հեռուստադիտողին պիտի պատմես ցավոք սրտի ոչ դրական այո օրինակ օրեր առաջ երբ ռեկորդային դեպքեր ունեցանք 3 չի առաջ 5 շաբթի օրն էր հա ամենաշատ թվով դեպքերը մոտ 700 վարչապետը մտել էր լայվ եւ դա համընկավ եթերի հետ մոտավոր արագ տեքստը տվեցին եթեր ու ես սկսեցի կարդալ ու կարդալու ընթացքում հա այդքան դեպք տեղեկատվություն որ հիվանդանոցներում գրեթե տեղ չկա, քանի հազար մարդ ու դու այդտեղ արդեն, չգիտեմ, մասնագիտությունը, փորձդ օգնում է որ կարողանաս հավաքվես եւ էմոցիաները չխանգարեն քեզ, բայց հիմա էլ դիմակներով ենք զգացի որ երբ վերջացա ու մտավ սինխրոնը, ես ուղղակի շնչահեղձ էի լինում ու չէի կարողանում, չգիտեմ, այդ դողերոցքը զսպել։ Դժվար է իհարկե, հատկապես դեպքերում աշխատել այս օրերին, բայց շատ հետաքրքիր փորձ էր։ Հավատանք, որ այսպես գոնե այսպես կավարտվի մեզ համար ու մենք անցնենք առաջ, չգիտեմ։ Միշտ կհիշենք ամենայն դեպս այս շրջանը, ամեն մեկը իր մասնագիտության տեսանկյունից, ամեն մարդ իր ընտանիքի համար վախենալու մի տեսակ բոլոր տեսակի զգացումները սրվելու շրջան է, էմոցիոնալ, շատ լուրջ, այսպես վերակառուցումների, վերաիմաստավորման եւ այլն։ Կարծում եմ որ բոլոր Մեհի ջան, մի փոքր պատմիր մայրության մասին, ինչ է քեզ համար մայրությունը, ինչպես ես արժևորում այդ երևույթը առհասարակ եւ հետաքրքիր է թե ինչ խորհուրդ կտաս այն աղջիկներին, ովքեր են կանանց ու աղջիկներին, ովքեր որ դեռ մայրիկ չեն, բայց ուզում են դառնալ։ Հիմա տարիներ առաջ հետաքրքիր է որ խոսում էի մամայության մասին, մի քիչ էմոցիաները ու զգացողությունները այլ էին, որովհետև երևի թարմ էր համեմատաբար։ Հիմա չեմ հիշում, կարելի է սենց ասել, եւ որ ես առանց օրինակ ապրել եմ առանց ոչ մամա պիտակի, այսպես։ Որ ես երեխա չեմ ունեցել, առավոտյան երկար եմ քնել կամ ինչ-որ մեկը ինձ գնացել եմ տեղ, չեմ մտածել, ես մեկը սոված է, մեկը սրա մոտ է, մեկը երրորդն է տեղ է դասալ, չեմ կարողանում, դեք ոնց որ հիշողությունը մաքրված ինի, եկել հասել ենք այդ փուլին, որ ես բայց բոլոր դժվարություններով հանդերձ առաջին օրից մայրության ինձ համար մամայությունը այդ ուղղակի երջանկություն է եւ ես ամեն րոպեն, ամեն վայրկյանը վայելում եմ։ Երեք երեխաների հետ հեշտ չի բնականաբար, բայց թող բոլոր դժվարությունները լինեն նրանց չարաճճությունները, չգիտեմ, դա երջանկություն է եւ մաղթենք բոլոր այն կանանց, ովքեր չեն վայելել դեն դրա համն ու հոտը հնարավորինս շուտ այդ վայելելու առիթ ունենան։ Մեհի ջան, գորը քեզ օգնում է, չէ՞, ես վստահ եմ, ինքը այդ տեսակն է, ես իրեն շատ սիրում եմ։
այն պրոֆեսիոնալ տղա է, բոլորին հասցնող, բոլորի մասին հիշող, այլ մի անգամ առավոտյան ինձ հրավիրել էին հմեկ, երգացել էի, ուրեմն բարի լույս ծրագիր, չգիտեմ ինչպես է կոչվում։ Այո։ Առավոտը հանրային, հա ոնց որ։ Առավոտ լուսո։ Առավոտ լուսո։ Եվ մինչև իմ ներս մտնելը, որի հետ դրսում հանդիպեցինք եւ սկսեցինք խոսել, այնքան հիացած էր պատմում երեխաներից եւ ես հիշում եմ, որ այդ ընթացքում ոնց որ թե դու ինչ որ հաղորդման ձայնագրության էիր, երեխան ձեր փոքրիկ տղան կալասկայի մեջ իր հետ էր եւ ես այսպես նայում եմ, ասում եի, «Սոտ ես դեռ երրորդին չունեի» եւ ասում էի, «Անհնարին իսկապես ոչինչ, մի 9 ամսական էր, նենց էլ հիշում եմ տղապետը»։ Դες խոշորի սիրուն տղա էր եւ ասում էի, «Գոր, բա ոնց եք հասցնում»։ Դե ես հասկացա ուղղակի, որ ինքը ամեն ինչի մեջ կներգրավված է, քո մամայության, այսինքն, եւ բացի նրանից, որ հասցնում է աշխատել եւ այլն, նաեւ հասցնում է քեզ այսպես ամեն ինչով ոնց որ աջակցել։ Եվ դրանում է, Մերի ջան, իմ գնահատմամբ ձեր ընտանիքի այդ հաջողության բանալին, որովհետեւ երբ ամեն ինչ մնում է մեկի վրա, վստահ եմ, որ այդ մեկը մաշվում է։ Ուրիշ բառ չեմ կարող ասել ուղղակի։ Մարդը ես գնում է ինքնահրկիզում եւ կամած ու տեսնում ես, որ կանանց, ովքեր տղամարդիկ այսպես մնում են նույնը կամ ենթադրենք փոխվում են, բայց կանայք այսպես մաշվում են ու դու զգում ես, որ ամբողջ հոգսը կնոջ վրա է։ Քեզ նայելով ուզում եմ ծափահարել բուրին եւ ասել, որ իսկապես ինքը ապրի, որ տես լավ պապա է, օրինակելի է։ Այո, շատ լավ նկատեցի, Նարինե ջան։ Ես կարծում եմ, այստեղ իհարկե մարդու դերը միայն այդ ֆիզիկական օգնությամբ չի, որ սկսվում ու ավարտվում է, այո, որովհետև մենք օրեր, երբ ասենք շաբաթներով երեխաներս գորին չեն տեսնում, որտեղ ուշը աշխատանքի բերումով դու գալի, բնականաբար կենցաղում, իրենց խնամ երբեմն չի հասցնում օգնել տանը չի, բայց դա ընդհանրապես չի խանգարում, որովհետև երբ ինքը գիշերը 11-ին գալիս է եւ երբ հոգնած եմ լինում, բայց գիտեմ, որ ինքն էլ է հոգնած ու ասում է ինչ դժվար օր ես ունեցել գժերի հետ, ոչ, այսինքն մի հատ փոքրիկ գնահատական ու վերջ, կնոջ դա է թևերը, այսինքն այստեղ պարտադիր կագդիր փոխի ոցում օգնի չէ, այդ կարևոր չի, երբ դու գիտես, որ կա կողքդ մեկը, ով քեզ ամեն ձև աջակցում է ու գնահատում, այդ կնոջ համար թևերն են, որ ամեն ինչ կարող ես հաղթել, հաղթահարել եւ ուղղակի չհոգնել, այս շատ լավ բառ նշեցի, հա, այդ մաշված կանանց համար մեղավոր այո, ես կարծում եմ տղամարդիկ են, չնայած 21-րդ դարում ասում եմ, որ պիտի անել այնպես, որ տղամարդը ազդեցություն չունենա կնոջ կյանքում, ես շատ ծայրահեղական մոտեցումներ չունեմ, չէ, ես կարծում եմ, որ մեր երջանկությունը այնուամենայնիվ երկուսով իրար հետ է եւ իրարից շատ բան է կախված։ Այդ թվում նաեւ այն մթնոլորտ ու օդը որ կա, այդ իրականում երկուսի հարաբերության արդյունք է ընդամենը։ Եվ համել անընդհատ աշխատանքի մարդի վրա, որպես անձ, որպես ծնող եւ անընդհատ իրար աջակցելու եւ այդ դեպքում միայն երեխաները տեսնում են օրինակ, որին որ հետագայում ցանկալի է որ ձգտեն։ Մեր ջան, ինչպես եք ընտրում մանկապարտեզ ձեր երեխաների համար։ Ես կոմենտները կարդում եմ, հենց որ ինչ որ հարց ասեմ։ Նա հիմա միայն կոմպլիմենտներ են։ Մանկապարտեզ Նարինե ջան, դեռ Ռոբը չի գնում մանկապարտեզ, բայց շուտով կարծում եմ ֆաստ որ աշնանը տարիքը կդառնա 3 տարեկան եւ մտածում եմ որ 3-ից արդեն պետք է գնամ մանկապարտեզ։ Մանկապարտեզի ընտրության հարցում առաջնորդվել եմ Էվանել Սարանել մի մանկապարտեզ են գնացել, մոտ մանկապարտեզ լինի, լավ մանկապարտեզ լինի, շատ կարեւորում եմ մանկապարտեզի դեպքում ոչ այնքան մաքուր կամ իդեալական թանկարժեք պատերը, որքան մարդիկ ովքեր աշխատում են այնտեղ, որովհետեւ այդ տարիքում ինձ համար կարեւորը մարդը ում առավոտից երեկո երեխաս շփվում է իր հետ, հա, եթե շքեղ մանկապարտեզ լինի, բայց դաստիարակը, չգիտեմ ով, այդ զրո է։ Այնպես որ դել ենք մեր թաղամասում մոտ մանկապարտեզ, լավ մանկապարտեզ, ճանաչել ենք դաստիարակին, դայակին, այդ հարցում ենք երկար ընտրություն կատարել եւ Սառան մինչեւ մարտի 1 հաճախեց մանկապարտեզ, հետո արդեն ոչ։ Հիմա Ռոբն էլ նույն մանկապարտեզ։ Գոհեր իր կյանքից։ Ինչպես։ Գոհեր իր կյանքից Սառան։
Ոյ, սորան գող չլինի, ով էլ գող լինի։ Ինքը հասնում է նրան, որ կյանք լինի այնպեսին, որ դրանից շատ գող լինի, ինքը ուրիշ է ու տարբերվող նախորդից ու հաջորդից։ Այսինքն գող տեսակ է, էլի իր բնույթը։ Գող է, բայց իր համար ստեղծում է պայմաններ, որ գող լինի եւ ամեն գնով այդ պայմանները ստեղծում։ Նախանձելի տեսակ է սառան, շատ խելացի, հանգիստ, Եմ եւ ինչպեսին նա կլինի հետո, եթե հենց այդպիսի կին եւ աղջիկ դառն, աղջիկ եւ կին դառնան, որ ինքը ամեն ինչի կհասնի իր կյանք։ հա, խարակտերով, ինքը այդ խարակտերով երեխան է, որ մի բան ասեց վերջ, իսկ մենք ճանաչելով իր տեսակը փորձում ենք չկոտրել ու դա չվերագրել կամակորության, անդաստիրակության եւ այլն, մենք հասկանում ենք, որ սա մակարդակն է եւ եթե այսօր մենք մեր աղջկան կոտրենք, ասենք քո ասածը ի վաղը իրան ինչ որ մի տղամարդ կամ ամուսին է այդ նույնը։ Կարող է շատ ավելի հեշտ կոտրել, այո։ Աչես երեխայիդ եւ չկոտրես իրեն։ Մերի ջան, տարբեր մարդիկ բաներ են գրում, շատ լավ, որի համար շատ շնորհակալ ենք սիրելի հետևորդներ ձեր բարի խոսքերի համար։ Ռուզաննան հարցնում է. Մերի ջան, արդյոք չի եղել ընտրություն աշխատանքի եւ ընտանիքի միջև երբևէ։ Երբևէ նման ընտրության առջև չեմ կանգնել, չեմ էլ կանգնի, չգիտեմ, այդ ինձ թվում է, որ 21 տարում կամ բոլոր պայմանները, երբ դու չպիտի կանգնես այդ ընտրության առջև, ընտանիք եւ այդ որ դեպքերն են, նաեւ հիմա այսպես մտածում եմ, փորձում հասկանամ, այդ որ դեպքերն են, երբ կինը կանգնում է ընտրություն, աշխատանք, թե ընտանիք։ Որ դեպքերն են։ Ընտանիք ես չեմ ասում ամուսնություն, չդիտարկենք, արի դիտարկենք երեխաներ, արդեն լիարժեք ընտանիք։ Այն դեպքն է, երբ որ մարդիկ հետաձգում են իրենց երեխա ունենալը, որովհետև գիտեն, որ եթե ունենան երեխա, ուրեմն հազարավոր բաներից հետ են ընկնելու, այսինքն իրենց այդ անձնային աճից, որպես մասնագետ եւ այլն։ Եվ այլն։ Պատկերացա դրանից բխող բոլոր հետևանքները։ Հա, չէ, ես երբեք ընտրության առջև ուրեմն չեմ կանգնել։ Իհարկե նաև այդ կանայք են, միգուցե հետևորդը այդ նկատի ունի, ում ասենք տանն ասում են չպիտի աշխատես եւ հա, այստեղ իհարկե դա ծայրահեղ ընտրություն է, բայց այնուամենայնիվ ես ընտրության առջև չեմ կանգնել, որովհետեւ ենթագիտակցորեն միշտ առաջին տեղում ընտանիքն է, բայց այդ ինձ բնավ չի խանգարել, որ միշտ դեռ 18 տարեկանից առանց դադարի աշխատեմ մինչև օրս, 3 երեխաներ ունենալով, 40 օրական լրանում էր, 3-ի դեպքում էլ ես դուրս եմ եկել աշխատանքի եւ չգիտեմ, միգուցե աշխատանքից բնույթը, տեսակը ինձ օգնել է, բայց երբ դու կարողանում ես բալանսի բերել, այո, կային աշխատանքներ, կամ պաշտոններ, տեսակներ, երբ ես կարող էի ձգտել դրանց հասնել, բայց ես ենթագիտակցորեն նույնիսկ չեմ էլ մտածել, հա, որ սա է ուղղությունը, չէ, եթե իմ ուժերը ներում են, ինչու ոչ, հա, սա էլ կանեմ, նա էլ կանեմ, ես հասարակական կազմակերպություն նաև ունենք, այնտեղով ենք ծրագրեր անում, այսինքն ինչ հնարավորություն տալիս է ընտանիքից դուրս չէ, կա որոշակի տարածք ժամանակ, այդ ժամանակը արդեն պիտի բաշխես, հասկանաս ինչին ես տրամադրում։ Այո, ես միգուցե հիմա շատ ժամանակ չեմ կարողանում ընկերներիս տրամադրել, հավաքույթներ, տարբեր միջոցառումներ, ուղղակի իրոք չեմ կարողանում դրանց մասնակցել, բայց դրա փոխարեն օրինակ մի քիչ ավելի շատ եմ աշխատում կամ շատ ավելի ժամանակ եմ անցկացնում ընտանիքիս հետ։ Այ պատմի քո հասարակական կազմակերպության մասին, ինչով եք զբաղվում եւ ինչ ծրագրեր եք այս ընթացքում իրականացնում։ Մեր հասարակական կազմակերպությունը կոչվում է Ընտանիքի ակադեմիա եւ նպատակը, հիմնական նպատակը ընտանիքի անդամների իրազեկության մակարդակը բարձրացնելն է, որովհետեւ գործի բերումով, որտեղ բավական երկար մայրիկների ակումբն էի վարում, լինում էին եւ տեսնում էինք բան, տարսափում էինք ու հասկանում ես, որ բոլորիս նպատակը պետք է լինի մեկը՝ բարձրացնել մայրիկի տեղեկացվածության մակարդակ ու գիտակցությունը, որպեսզի այդ երեխաները, այդ դեպքում երեխաները եւ առողջ կլինեն եւ երջանիկ կլինեն։ Ու մենք հասկացանք, որ սա մեզ համար այնքան ցավոտ թեմա էր։ Մենք գալիս էինք տուն, օրերով չէինք կարողանում ոչինչ անել, ամբողջ օրը այդ մարզերից գալուց հետո մի ստրեսային փուլ էր մեզ համար սկսում։ Դրա համար հասկացանք, որ այսպես ձեռքներս ծալած նստել ու նայել անհնար է։ Պիտի աշխատել, պիտի գործել ու շատ լավ է, որ եղան ժամանակներ, որ միայնակ էին, երբեմն նույնիսկ երկուսով գնում էինք մարզեր, փոքր ֆորմատի միջոցառումներ էինք անում, գնում էինք տնե տուն, լուսանկարում էինք, ընթացքում տատիկների հետ խոսում էինք, հետո լավ եկավ շրջան, որ շատ կազմակերպություններ միացան մեզ, օգնեցին, որ այդ միջոցառումները մասսայական դառնան։ Այսինքն մեր հիմնական նպատակը
մամայի ու նաև հա հիմա օրինակ ունենք ծրագիր, որ աշխատում ենք դեռահասների հետ, իրենց հնարավորինս շատ տեղեկատվություն տալն է։ ու այդ նաև մի շրջան մի 2-3 տարի օրինակ աշխատում էին կրծքով կերակրման թեմայի շուրջ ու արդյունքները երբ հետո մոնիտորինգ եղավ նույն մարզերում տեսանք թե ինչքան տեղեկացվածության մակարդակը բարձր է կրծքով կերակրվողների թիվը ինչքան է բարձրացել չգիտեմ երբ արածիդ արդյունքը շոշափում ես տեսնում ես այդ թևեր է տալիս ու դու շարունակում ես որովհետև շատ քիչ արժեքներ կան 21-րդ դարում եւ դրանցից մեկը ընտանիքն է ու երեխան դե կարծում եմ բոլորիս համար դա առաջինն է անգնահատելի եթե կարող ես ինչ-որ բան անել, ինչու չանել, ինչու չօգնել, որ ինքը վաղը քո քաղաքացին է, քո պետությունը իր շնորհիվ ավելի ուժեղ է լինելու եւ վերջապես քո երեխաների հետ է շփվելու, իրենց պոտենցիալ ընկերն է, ամուսինն է, կինն է եւ այլն, չգիտեմ, ես գիտակ հասկանում եմ, որ բոլորս ակտիվ մարդիկ, նախաձեռնող մարդիկ ովքեր որ ունեն ինչ-որ հնարավորություն, ինչպես դու նշեցիր, աշխատելու, արարելու, ստեղծելու եւ այլն, պիտի կենտրոնանանք կրթական մակարդակի բարձրացման վրա։ Եվ մի պահ դրան ցավոք տարիների ընթացքում ուշադրությունը երևի թե քիչ էր, որովհետև ունենք այնինչ ունենք եւ բոլորս էլ տեսնում ենք, որ մարդիկ իսկապես ծայրահեղությունների սովորական ինֆորմացիոն հոսքը, որը որ տրվում է հեռուստատեսության, կայքերի, սոցիալ մեդիայի եւ այլ միջոցով ընկալվում է լրիվ ճշգեր եւ մեկ-մեկ եւ երբ պատկերացնում ես, որ քո երեխան պիտի ապրի այդ մարդկանց հետ եւ բախվելու են հազար ու մի խնդիրների եւ հասկանում ես թե իրենց կրթական մակարդակի պատճառով ինչքան իրենք խնդիրների են բախվում իրենց անձնականից միջև մասնագիտական կյանք։ Դրա համար, այո, ես կարծում եմ, որ մենք պիտի ամեն ինչ անենք, որ նույնիսկ ամենահեռավոր շրջանի երեխան ով հնարավորություն չունի այնքան ինֆորմացիա ստանալ, ինչքան որ մեր երեխաները ունենա գոնե տարական իրազեկվածություն, կրթական մակարդակ եւ այլն, որովհետեւ եղել է, չէ, պահ, երբ որ Հայաստանը եղել է բավականին կրթված մարդկանց երկիր։ Եվ գրեթե բոլորը այստեղ բարձրագույն կրթություն ունենալ չունենալու հարցեր չի, բայց մարդիկ սովորել են եւ մարզերում մենք տեսնում ենք մեր լավագույն հեղինակները, լավագույն մտավորականները, բոլորը գրեթե մարզերից են եղել։ Այս պահին ամեն ինչ կենտրոնացած է Երևանում եւ հատուկենտ լուսավոր կետեր ես մարզերում տեսնում, որոնցից ուզում ես բռնվել, բայց իրականում ընդհանուր առմամբ իհարկե վիճակը այնքան էլ հուսադրող չէ կրթական։ Այո, կրթությունը դե այդ կրթությունը մեկ առանձին օղակ չէ, դա փոխկապակցված է տարբեր ոլորտների հետ, հատկապես ես դա կապում եմ միշտ ֆինանսի հետ, որովհետև երբ նույն մարզերում տեսնում ես, որ մարդիկ չունեն աշխատանք, չեն կարողանում ընտանիք պահել, երեխա պահել, ակամա այս կարևոր կետերը մղվում են երկրորդ պլան, երրորդ պլան, դրա համար ցավոք մենք այսօր ունենք այն ինչ ունենք, որովհետև երբեմն մենք առաջնորդվում ենք մեր շրջապատով, մեր քաղաքով, Երևանով, ինչպես նշեցիք, որտեղ ամեն ինչ կենտրոնացած է, ու երբ ոտքդ Երևանից դուրս ես դնում, ու տեսնում ես ինչ է կատարվում մարզերում, մարդիկ տարական տեղեկատվության կարիք ունեն, շփման կարիք ունեն, մեզ անընդհատ գրում են եկեք մեր գյուղ, եկեք մեր իհարկե վերջին տարիներին մի քիչ ակտիվություն է նկատվել, նաև եւ մարզերի կողմից եւ Երևանից դեպի մարզեր տարբեր տեսանկյուններից, ես հուսամ, որ սա շարունակական կլինի, որովհետեւ Հայաստանը միայն Երևան չէ, սա մի կետն է ընդհանրապես։ Կանգնացնել ամեն տեսանկյուններից, պիտի նախ գյուղը հանես առաջին պլան, որովհետեւ այնտեղ շատ կարևոր արժեքներ ու շատ իմաստուն բաներ կան, որ իրենց պետք է երկիրը ամուր լինի, հա, այսպես ասած, հողից։ Դրա համար մենք գոնե մեր փոքրիկ, ես ու գոռը, մենք թիմ չունենք շատ մեծ, կամավորներ ունենք, ընկերներ մի քանի հոգի, ինչ անում ենք, Երևանում մեր գործունեությունը, ուզում հիշեմ Երևանում ինչ որ բան արել ենք, թե չենք արել, չեմ մտաբեր։ Ինչ անել։ Ագրի եղել երկու բան ունեիք, ոնց որ կրծքով կերակրման, արշավ ունեիք, ինձ թվում է ել եղել յունիսեֆ։ Մեծ
95%-ը չվախենամ ասեմ, մարզեր, որովհետև այնտեղ ենք բացի նկատում, այստեղ քիչ թե շատ նորից եմ ասում, հա, հետո գիտես Նարինե ինչն է հետաքրքիր, չգիտեմ դու նկատել ես թե ոչ, Երևանում ասենք եղել են որ անվճար օրինակ մի անգամ մեծ միջոցառում հովես կազմակերպեցինք սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումներին դեմ մենք գտանք օրինակ տեխնիկային թատրոնում այդ կազմակերպեցինք լրիվ անվճար դալիճը վերցինք միջանցքում գտանք կամավորներ ովքեր երեխաներին կզբաղացնեին հավես հոգեբաններ միացան մեծ մի ծրագիր ու մամաներին ասենք եկեք միասին մի հատ այս թեման հասկանանք հա շատ հետաքրքիր նրբություններ էինք հաշվի առել ու իզարմանս մեզ, չգիտեմ, 20-30 մարդ էր մասնակցում միջոցառմանը, այսինքն նույն կրծքով կերակրման դասախոսություններ ենք ունեցել, լրիվ անվճար, հանրային հեռուստաընկերության տնօրինությունն ասեց, ես ձեզ մեծ սենյակ եմ տալիս, բերեք մամաներին, մասնագետը համաձայնվեց, չէին գալիս, Երևանում այս խնդիրը արդեն քանի անգամ նկատում ենք, երբ դու մարդուն ուզում ես բացատրես ու սովորեցնես, որ կարելի է մի քիչ ավելի լավ ծնող լինել, սա մի տեսակ վիրավորում է մեզ Ես այս նկատել եմ գործունեության ընթացքում բազմիցս մարզում քաղաքի մարդու ամբիցիա հա որը որ կարծում եմ եւ հետո ինձ թվում է մի քիչ այո այդ մեծամտությունա եւ մի քիչ էլ իրար տեսնելու հանգարց մտածել իսկ ես ինչի եմ եկել սերով պայմանավորված հղիության ընդհատման սեմինարի կարծրատիպա, որը խորքային նստած է եւ մարդը մտածում է, բա որ ինձ տեսնում ամեն ինչը կապում են իրենց անձի հետ եւ դրա համար էլ մեծագույն դառնում նոր բան սովորեցնել ես իդեալական եմ, չէ, բոլորի մոտ այդ չգիտեմ ինչից է պատճառը մի խոսքով բայց այդ տարբերությունը նաեւ այս տեսանկյունից եմ նկատել իսկ մարզերում մասնակցում են մերիդան ավելի ես ասեմ դալիճներ մենք միշտ 300-400 հոգանոց հատկապես այդ մեծ միջոցառումների ընթացքում այդ դալիճներ ենք վերցրել եւ մարդիկ այդպես ասած տեղ գնալու միջոցառման մասնակցելու կարիք ունեն շփման կարիք ունեն եւ այնտեղ երբեք խնդիր չենք ունեցել մարդկանց բերել միջոցառման հա ասենց կոպիտ ասած չգիտեմ ուրիշ էթիկան ինչ վիճակա հիմա վստահ եմ որ ուսումնասիրում ես ընթացիկ Ինչ վիճակա հիմա Հայաստանում այդ սելեկցիոն աբորտների հետ կապված այդ սերով պայմանավորված։ Էլի նույն կատաստրոֆիկ վիճակն է, թե մի քիչ ոնց որ քարը տեղից շարժվելու տեղում։ Մի 2 տարի է շատ տենց վիճակագրություն այդ ուղղությունը գերակա չէ մեզ մոտ, այսինքն շատ մանրամասն թվեր չեմ կարող ներկայացնել, բայց դրական միտում կա ու ամեն տարի, հա, ամեն տարվա վիճակագրություն ուսումնասիրություն ցույց է տալի դրական տեսանկյունից, այսինքն հա հղիության արհեստական ընդհատումները եւ ես կարծում եմ սա եւ նախարարության եւ միջազգային կառույցների շնորհիվ է, որովհետեւ բավական լուրջ արշավ է, բոլորս էլ կարծես նկատած կլինենք, որ վերջին տարիներին շատ է այս մասին խոսում։ Միգուցե նաեւ սա օգնեց, որ մարդիկ մի քիչ գիտակից դառնան ու հասկանան, որ ամոթ է որ մենք մեր երեխայապաշտ տեսակով այսպես ասած լինենք այն տեղում աշխարհում որտեղ կանք սելեկտիվ աբորտների թվով դա ուղղակի խայտարակություն է ամաչում եմ կարդում եմ թե մենք ինչպես կարող առաջին, երկրորդ, երրորդ երբեմն հորիզոնականում աղջիկ սպանելու տեսանկյունից չգիտեմ, սա սարսափելի բան է ինձ համար, բայց դրական ինչ-որ բան կա։ Երբ մարդկանց գիտակցությունը բարձրացնենք, եւ էս էլ մի քիչ նուրբ հարց է, հա, որովհետեւ երբ հայ հասարակության մեջ կնոջ դերը սկսեն գնահատել, արդեն չեն խուսափի աղջիկ ունենալուց։ Այսինքն այնքան խորքային է, որովհետեւ մեր հասարակության կինը այնուամենայնիվ լիարժեք ու ճիշտ գնահատված չէ եւ այն ընտանիքներում է ես կարծում դիմում այդ քայլին որտեղ տեսնում են որ աղջիկ լինել այդքան էլ լավ չի ինչի աղջիկ ունենալ երբ աղջկան ծեծում են ստորացնում են չեն թողնում աշխատի եւ այլն ինչ վատ է աղջկան չեմ կարծում դու ես անուններ վայ ես աղջիկ չեմ ուզում աղջիկ ոյ մենակ աղջիկ չունենամ մեղք են այդ աղջիկները այսինքն տեսնում ես թե ինչ այս ամեն ինչը լուրջ հիմքեր ունի միայն ունենալ թե չունենալու աղջիկ տղայի հարց չի երբ հասարակության մեջ աղջիկը ճիշտ գնահատված կլինի եւ իր տեղում կլինի ես կարծում եմ որ այս խնդիրը ակամա կմեռնա բայց մի տեսակ մտածում եմ որ քիչ տարեց տարի այս հարցն էլ Հայաստանում երևի կլուծվի
Ու ես կարծում եմ, որովհետև բոլորս տեսնում ենք, թե հասարակական կյանքում կանայք ինչքան ակտիվ են, ինչքան են հաջողում բիզնեսում, ինչքան են հաջողում տարբեր ոլորտներում եւ հիմա երբ կան սոցիալական ցանցերը, բոլորս դա ավելի ակնհայտ տեսնում ենք եւ դրանով իսկ արժևորվում է ավելի շատ կանանց դերը հասարակության մեջ եւ տարիների ընթացքում ես կարծում եմ, որ մենք կհասնենք զարգացածության այդ մակարդակին եւ դա կդիտվի որպես ամոթ եւ մարդիկ չեն էլ մտածի, որ ունենալը առավելություն է կամ եւ այլն, որտեղ դա ես վատ բան եմ ասում, բայց իսկապես զարգացածության եւ կրթվածության մակարդակի հետ կապ, ուղիղ կապ Այդ մենք չենք կարող ասել, որ դա մշակութային բան, չէ, դա հենց մարդու գիտության աստիճանի մասին է խոսում։ Եվ եթե մարդը ես նախընտրում եմ առաջինը, երկրորդը, երրորդը, այսինքն անընդհատ նա ուրիշ հարց որ ասում է աղջիկ ունեմ, տղա եմ ուզում, տղա ունեմ, աղջիկ ուրիշ է, բայց երբ դա բոլորիս է բնորոշ, բայց երբ դա դառնում է կպչուն միտք եւ դրա համար կարող են գնալ մարդասպանության այսինքն ընդհատման հղիության, դա արդեն խոսում է միայն կրթական մակարդակի ցածրության այդ մասին եւ շատ ավելի վատ բաների, որի մասին չեմ էլ ուզում ասել։ Ու ի տարբերություն այլ երկրների, օրինակ, եթե համեմատենք Հնդկաստանի հետ, այնտեղ էլ այս խնդիրը շատ լուրջ է, բայց այնտեղ ինը այս խնդիրներին բախվում է ամբողջ կյանքի ընթացքում։ Մենք չեն ուզում աղջիկ ունենալ։ Հայաստանում ոնց է։ Դու էլ կարծեմ ինձ հետ կհամաձայնես, եթե զուտ այսպես ոչ մասնագիտական նայենք, երբ Հա, պապան տխրում է, որ իմանում է, աղջիկ ես այն ամենայնիվ շարունակվում է, երեխան ծնվեց, հիմնական պատահեղ դեպքերի մասին չենք խոսում, հա։ Այո, վերջանում է։ Աղջկան տեսան աղջիկներին սիրում են։ Խելագարվում են, որովհետև երեխա է եւ մոռանում են ու երբեմն ամաչում, որ այդպիսի բան են ասում։ Այսինքն կրթության տակ իսկ օրինակ նույն այդ Հնդկաստանում եւ շատ այլ երկրներում այս ամբողջ կյանքի ընթացքում շարունակում աղջիկներին դպրոցը տալիս են ամենավատ դպրոցները, եթե ունեն նույնիսկ հնարավորություն վճարովի դպրոցներ դա բացառվում է, բարձրագույն կրթության չեն տալիս ու կյանքի ընթացքում է այս բայց Հայաստանում փառք Աստծո այդ միայն նորից եմ ասում ծայրահեղ դեպքերում չէ, բայց երբ աղջիկը ծնվում է, երբեմն պապաներն ասում են մի աղջիկս 1000 տղա արժի, այդ էլ իհարկե չեմ ընդունում, բայց այնուամենայնիվ, այսինքն այս վերաբերմունքը այդպես չի շարունակվում, էլի, այս վերաբերմունքը համաձայն։ Երեխան է նույնիսկ, չգիտեմ, չարժի, կարծում եմ 21-րդ դարում սրա մասին խոսել, երբ կողքդ տեսնում ես կան կանայք, ովքեր տարիներով պայքարում են երեխա ունենալու համար ու այդպես չի ստացվում։ Քան տարածված խնդիր է այսօր դա ցավոք սրտի ու ի մասին է խոսքը, չգիտեմ։ Բեյջան, ծրագրեր ունեք ձեր ընտանիքի ակադեմիայի մեջ ներառված, որոնք որ on-line են միգուցե դառնալու ձեր ծրագրերը, բան ինչ ունեք, որ մեր հետևորդները կարող են հետևել եւ մասնակցել։ Մանավանդ այն մարդիկ, ովքեր որ ծնողական իրենց մակարդակը կրթական ուզում են բարձրացնել։ Հիմա մենք Facebook-ում էջ ունենք ընտանիքի այդ ակադեմիա եւ այս վերջին արշավը, որ նորից սկսել էինք մարզերում, կոչվում էր առողջամարտիկ։ Մենք գնում ենք մարզերոցներ ու երեխաներին խաղի, հենց բառից բուն իմաստով, խաղի միջոցով սովորեցնում էինք, ինչ ասել է առողջ սնունդ, առողջ ապրելակերպ, վատ սովորություններից դեռահասների հետ առանձին աշխատանք ունեին, երբ խոսում էինք վատ սովորությունների մասին, տհաճ երևույթներ մի խոսքով, հա, այս շատ լավ արշավ էր, եղանք մարզում եւ ծրագիրը պիտի շարունակվեր։ Ունեցանք հաղթողներ, սոցիալական գովազդ պետք է նկարեինք, բայց կորոնավիրուսն եկավ ու բոլորիս պլանները այսպես Հիմա մտածում ենք, որ միգուցե այս դասընթացները on-line հարթակում արդեն շարունակենք, եթե մեր մասնագետները համաձայնվեն այս տարբերակով, որովհետև հասկանում ես, որ դեռ առաջիկա ամիսների ընթացքում շատ բան գալու համար որևէ սեմինարի եւ այլն, դա ժամանակ է, չէ՞, կոնկրետ պետք հատկացնել։ Իսկ տնից շատ ավելի հեշտ է մարդիկ կարող են եւ լսել մասնակցել։ Դրա համար վստահ կհաջողեք արեք եւ անպայման մեր էջ կդնենք, որ մարդիկ իմանան եւ մասնակցեն։ Եվ Մերիջան, ուզում եմ այսպես ամփոփելով մեր հրաշալի զրույցը, ուզում եմ մաղթանք մարդկանց, ինչպես դիմակայել այս ստրեսային իրավիճակներին, այնուամենայնիվ, ինչքան էլ որ կա պոզիտիվը ամեն ինչի մեջ եւ մարդը ուզում է տեսնել լավը, միշտ տեսնում է, ես դա միշտ եմ ասում, ամեն բարդ իրավիճակի մեջ
քո բաղադրատոմսը ինչպես դիմակայել եւ ինչպես լինել առավել կայուն եւ առավել հեշտ հաղթահարել այս ամեն ինչը։ Այս իրավիճակներում, չգիտեմ, ինձ միշտ օգնում է ինչը, չգիտեմ, դա լավ է թե վատ, համեմատությունը։ Օրինակ այս վերջին օրերին հատկապես շատ խստացված է դիմակ կրելը փակ տարածքներում, իսկ երբ ես օրինակ իմ վրա բերեմ նորից օրինակը աշխատանքի տեղն եմ, առավոտը 8-ից մինչև երեկոյան 9-ը դիմակը դեմքիս վրա է ու եղան օրեր, որ այդ առաջի օրը չէի կարողանում շնչեի, փնթում էի դժգոհում, վայ, հետո ծանոթ ունեմ, ով աշխատում է նորք ինֆեկցիոն հիվանդանոցում, գլխավոր մասնակետ է եւ երբ իր հետ խոսեցի, ես ուղղակի ամաչեցի, թե ինչի վրա եմ փնթփնթում, հա, երբ ինքն էլ պատմեց, թե շոկ օրերին, օրվա ընթացքում քանի անգամ է ստիպված այդ ամբողջ ծանրագույն շորերը, ռեզինե կոշիկները, պատկերացնեք այս օրերին իրենք ինչեր են հագնում ու տակից էլ շորեր կա, քանի անգամ են այդ տակի շորերը փոխում, որովհետեւ դրանք քամվում են ու այս մանրամասնության, որ ինքը պատմեց, թե ինչ է նշանակում իրենց օրը, թե ինչքան դեղ են խմում, որ կարողանան վերականգնել, որ առավոտյան արթնանան ու գնան աշխատանքի, որտեվ էլ արդեն այդ մասնագետներ այնքան գերհոգնած են։ Երբ այս ամեն, այսինքն երբ դու համեմատում ես նույն բժիշկների հետ, ինչու ոչ ոստիկանների հետ, այսօր տարբեր գերատեսչություններ առավոտից երեկո ստուգումներ են անցկացնում առանց քուն գիշերի, թեկուզ եկեք Երբ թե դժգոհում եք, համեմատեք ձեզ բժշկի հետ։ Պատկերացրեք, թե ինչպես է սկսում է օրը։ Երբ նրանք չեն կարողանում իրենց երեխաներին տեսնել, իրենց երեխաներին գրկել, համբուրել, այսինքն փորձեք համեմատել։ Միշտ այս համեմատությունը շատ օգնում է, դու ասում ես ամոթ քեզ, որ դու դժգոհում էիր, ամոթ, որովհետև կողքդ կա մարդ, ով այս օրերին կորցրել է աշխատանքը, չի կարողանում նույնիսկ հացի գումար վաստակել, մարդ, ով միլիոններ էր դրել բիզնեսի մեջ ու այդ միլիոնները մի վայրկյանում էսպես, այսինքն լիքը տեղեր կան համեմատելու, որ այս տարբերակը ամենապարզ պրիմիտիվ գործնական տարբերակը օգնում է վերարժևորելու քո ունեցած ու հասկանալու, որ այդ անտեր դիմակը, որ կրում ես ժամերով կամ ձեռնոցները կամ չգիտեմ, այդ մի քանի սահմանափակումներ, որ մի հատ ավել հարսանիքի չես մասնակցում կամ փարթի չես գնում, որ բարձրակրունկները թաքնել, գրողի ծոց թող գնան այս ամեն ինչը, որովհետև դրա կողքին շատ ավելի կարևոր բաներ կան ու տա Աստված բոլորս շատ առողջ լինենք, հետևենք կանոններին, մենք այս օրերին էլ հասկացանք, որ կանոն չենք սիրում, օրենք չենք սիրում եւ ամեն ինչ անում ենք միայն նրա համար, որ չտուգանվենք։ Ցավոք սրտիս էսա։ Հիմա մենք էլ էսպիսին ենք, բայց կոչ անենք եւս մեկ անգամ բոլորին հետևել կանոններին, դրանով պաշտպանելով ինքներս մեզ, որովհետեւ չգիտենք մենք ինչ առողջական վիճակում ենք, ինչ խնդիրներ ունենք եւ ինչպես էս անտեր վիրուսը կտանենք։ Դրա համար մտածեք ձեր մասին, ձեր հարազատների ու մի քանի ամիս է կամ օրեր են կամ շաբաթներ են, եկեք մի քիչ համախմբված լինենք, որպեսզի հեշտ հաղթահարենք, չգիտեմ։ Այո, շնորհակալ եմ շատ Մերի ջան։ Շատ հաճելի։ Բարևներ, երբ որ կունենաք նոր ծրագրեր, այո, շատ լավ էր ապրես, հենց որ կունենաք նոր ծրագրեր ընտանիքի ակադեմիայով, եկեք ակադեմիայի էջով կմիանայք ինստամամային եւ սիրով կխոսենք ձեր հոգեբանի հետ, ձեր մանկավարժների հետ եւ այսպես մեկ անգամ էլ կհասկանանք, թե դուք ինչ ծրագրեր ունեք։ Շատ հաճելի էր։ Այո, ապրես շատ, հաջողություն։ Դե իմ սիրելի ընկերներ, տեսակ Մերին ինչքան տարբեր ուրեմն գործունեություններով է զբաղվում եւ աշխատում է հմեկում փաստորեն արտակարգ ռեժիմով լուրեր է վարում եւ տանը 3 երեխաներ եւ այլն, այնպես որ գնահատեք այնինչ ունեք եւ իմացեք մի բան հստակ, որ երջանկությունը դա մեր ներքին զգացողությունն է եւ եթե մենք ուզում ենք լինել երջանիկ, լինում ենք երջանիկ։ Ուզում ենք փնթփնթալ, փնթփնթում ենք, ուզում ենք նվնվալ եւ ամբողջ կյանքում, որ մեզ խղճան եւ ասեն վայ, այդպես էլ ապրում ենք։ Մենք ենք ընտրում մեր ուղին եւ դա վստահ այդպես է։ Նույնիսկ եթե ձեր կյանքում լինում են ինչ-որ ոչ շատ հաճելի պահեր, փորձեք արագ ձեր մեջ դրանք ենթարկել վերլուծության եւ բաց թողնել, որովհետեւ այդպիսի պահեր լինում են բոլորիս կյանքում վստահ եմ եւ մարդ չկա ով դրանից ապահովագրված է, բայց մնալ անընդհատ բացասական տրամադրվածության մեջ դա անպայման բերում է իր հետևից մյուս բացասական հետևանք։
Այնպես որ ցանկանում եմ ձեզ, որ լինեք առողջ, իսկապես մերին ճիշտ էր արժևորեք այն ինչ ունեք, համեմատեք ձեզ մարդկանց հետ, ովքեր այս օրերին ծանրագույն վիճակում են եւ սոցիալական, եւ առողջական, կյանքի մահու կռիվ են տալիս, հարազատները կյանքի մահու կռիվ են տալիս եւ շնորհակալ եղեք այն ամեն ինչի համար, ինչ ունեք, որովհետեւ մարդ երբ լինում է գոհ, անպայման կյանքը իրեն տալիս է շատ ավելի մեծ հնարավորություններ, քան դուք կարող եք ձեզ պատկերացնել։ Մի ուրեմն հարց կար նաև Ռուզաննայից, թե ինչ գիրք ենք կարդում։ Ռուզաննա ջան, ես այս ընթացքում կարդում եմ Sapiens գիրքը, որը որ գիտական ուսումնասիրությունների, հոգեբանների, տարբեր բժիշկների ուսումնասիրությունների եւ շատ հետաքրքիր գեղարվեստորեն փաթեթավորված գիրք է, կարող եմ նույնիսկ հետո քեզ անձնական նամակով ուղարկել, Ռուզաննա ջան, եւ կարդացեք այդ գիրքը, իսկապես շատ լավն է, մարդկության պատմությունը հետաքրքիր ձևով մեկնաբանած տարբեր տեսանկյուններից, ընդհանրապես, այո, կարդացեք դուքեր, մի հետևեք միայն այդ ինֆորմացիոն հոսքին բացասական, որտեղ դա անպայման ինչ-որ պահի տալիս է նստված եւ մենք պահ կա, որ չենք կարող այլևս վերահսկել մեր հոգեկան ներաշխարհի այդ խառնվածությունը։ Այնպես որ ես շատ սիրում եմ, շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ այս պահին են նայում, ովքեր որ մյուս պահին են նայելու, բոլորիդ ջերմ բարևներ եմ ուղարկում եւ խնդրում եմ ձեզ, եղեք ուշադիր, եղեք առողջ, չհավատալու ոչինչ չկա, իսկապես սա ծանրագույն շրջան է, որ մենք պիտի միասին ձեռքի տված հաղթահարենք, որպեսզի մեր ծնողները, մեր ծնողների ծնողները, ովքեր որ ունեն, մեր երեխաները, մեր երկիրը լինենք առողջ։ Մենք չունենք այդքան մարդ, որպեսզի այսքան հեշտ ունենանք այդքան ուրեմն մահացության դեպքեր եւ հիվանդացության դեպքեր, որովհետեւ սա նաեւ այն ծանրագույն հիվանդությունն է, որը անհետևանք չի անցնում։ Այնպես որ զգուշ եղեք, հարգեք եւ սիրեք ձեզ եւ ձեր հարազատներին եւ մտածեք նաեւ ձեր կողքին, ձեր համայնքում, ձեր փողոցում, ձեր շենքում ապրող ձեր հայրենակիցների մասին։ Լավ եղեք, մինչեւ մյուս շաբաթ օր։